Մինեթը։ 5 տարի առաջ այսօրը Ֆրանսիայի խորհրդարանի ստորին պալատն ընդունեց հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագիծը, որը մինչ օրս չի վավերացվել սենատի կողմից։ Վերջին անգամ այս տարվա մայիսի 4-ին Ֆրանսիայի սենատը Ելիսեյան պալատի ճնշման տակ հերթական անգամ մերժեց նախագծի ընդունումը։ Սա առաջացրեց Ֆրանսիայի հայկական համայնքի դժգոհությունը, աշխարհահռչակ շանսոնե Շարլ Ազնավուրը նույնիսկ հանդես եկավ Նիկոլա Սարկոզիի նկատմամբ կոշտ քննադատությամբ։ Վերջինս Երևան կատարած պաշտոնական այցի շրջանակներում ի թիվս այլ հարցերի խոսեց նաև ցեղասպանության միջազգային ճանաչման մասին, հայտարելով, որ եթե մինչև տարեվերջ Թուրքիան չճանաչի հայոց ցեղասպանությունը, ապա ինքը կաջակցի ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագծի ընդունման գործընթացին։ Իմ հյուրն է այսօր հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի փոխտնօրեն Սուրեն Մանուկյանը։ Պարոն Մանուկյան, շատերը կարծում են, որ նախագահ Սարկոզի այցը Հայաստան և նորից հայտարարելը, որ ինքը կնպաստի, որ օրինագիծը ընդունվի սենատ, համարում են, որ դա PR էր, քանի որ առաջիկայում լինելու են Ֆրանսիայում նախագահական ընտրություններ։ Դուք ինչպես եք կարծում։ Ընդհանրապես նախագահ Սարկոզի այցի վերաբերյալ այն նույն բնորոշումը տալիս, որ դա PR այցելություն էր։ Իրականում, եթե մենք PR ասելով նկատում ենք մի երևույթ, որ ավելի շատ ուղված է լրատվամիջոցներին և հանրությանը և ոչ թե գործի բովանդակությունը, իրոք այդպես էր, որովհետև այն ամենայնիվ Սարկոզի գալ Հայաստան ավելի շատ խորհրդանշական էր և ոչ թե գործնական։ Գործնականում ոչ մի շատ լուրջ փաստաթղթեր չընդունվեցին, չստորագրվեցին և Սարկոզիի գալ ուղղակի մատնանշեց ֆրանսիական քաղաքականության որոշակի կետերի ուրվագծումը և Սարկոզին չէր կարող Հայաստան չգար ուղղակի։ Ցանկացած Ֆրանսիայի նախագահ Շաքշիրախից սկսած ավանդույթը, կարելի ասել, որ Շիրակ ավանդույթ դրեց, ցանկացած Ֆրանսիայի նախագահ պարտավոր է գալ Հայաստան իր պաշտոնավարման ընթացքում և սա խաղի կանոնների մեջ է մտնում, այն խաղի կանոններ, որը նաև գցել է 5 Ֆրանսիան։ Ֆրանսիան համաշխարհային դերակատարության հավակնություն ունի և այս տարածաշրջանը տեսնում է իր այդ հավակնությունների շրջանակում և Հայաստանը այդ հավակնությունների մեջ կենտրոնական դեր է գրավում։ Պատահական չէ, որ նախագահ Սարկոզին նոր էր ընտրվում Ֆրանսիայի նախագահ, իր նախընտրական առաջին ճառում, ինագուրացիոն ճառում նա մի 10 երկրի անուն նշեց, որոնք լինելու են ֆրանսիական արտաքին քաղաքականության կենտրոնում և դրանցից մեկը Հայաստանն էր։ Սա ցույց է տալիս այն կարևորությունը, որ տրվում էր Հայաստանից։ Բնականաբար նման կարևորը երկրի համար, եթե դու նախանշում ես այդ երկրի որպես կարևոր քարտակին քաղաքական համար, դու պետք է ժամանակ առ ժամանակ ուրակի ռևերանսներ անել։ Այդ ռևերանսը Հայաստանի պարագայում ցեղասպանության հարցն է, ցեղասպանության հարցի բարձրացումն է և այդ առումով Սարկոզին ոչ միայն փորձեց սիրաշայել հայերին, որը հասկանալի է, լրիվ բնական է քաղաքականության տեսակետից, հայկական ընտրազանգված կա, այլ նաև փորձեց դրանով ցույց տալ ազդեցության այն լծակներ, որ Ֆրանսիան ունի նաև այլ խաղացողների նկատմամբ, կոնկրետ Թուրքիայի նկատմամբ։ Եվ ես մի այլ հասցեատեր էլ կուզենայի նշել, բացի հայկական համայնքից, Ֆրանսիայում բացի հայկական համայնքից, որը թեև ազդեցիկ է, թեև քանակապես այդքան փոքր չի, կես միլիոն է, բայց այնուամենայնիվ վճռորոշ դեր չունի ֆրանսիական քաղաքականության վրա ազդելու առումով։ Ընտրությունների նախաշեմին Սարկոզին սրանով ուզեցավ նաև շահել աչերի և կենտրոնամետ ուժերի ընտրողների ձայները, որոնք կտրականապես դեմ են Թուրքիային տեսնելու Եվրամիության կազմում։ Եվ Թուրքիայի նկատմամբ կոշտ դիրքորոշումը բերելու է աչ ծայրայի խա, կարելի ասել, նույնիսկ տրամադրություն ունեցող ֆրանսիական ընտրողներին։ Եվ բնականաբար մեզ հայերից դա շատ շոյեց և հայկան ընտրողը միգուցե կվերանայի իր կարծիքը Սարկոզիի մասին, որը ներկայությամբ շատ վատ է, շատ բացասական է։ Լավ, իսկ ինչ կտա այդ, եթե օրինագիծը ընդունվի սենատում և ընդունվի այդ օրենքը քրեականացնող։ Ընդհանրապես պետք է հասկանանք իմաստը քրեականացնելու և ընդհանրապես ժխտողականության դեմ պայքարի իմաստը։ Ժխտողականությունը բոլոր ցեղասպանությունները ուղեկցող երևույթներից մեկն է և ցեղասպանագետների միջազգային ասոցիացիայի նախին նախագահ Գրեգորի Ստենթոնը մի ունիվերսալ ցեղասպանությունների զարգացման փուլերի տեսություն մշակեց, 7 փուլերից է բաղկացած ցեղասպանությունը և 8-րդ փուլ, որպես ցեղասպանության շարունակություն, նա ընդգծեց ցեղասպանության ժխտումը։ Եվ այսպիսով կարելի է ասել, որ ժխտողականությունը դա ցեղասպանության շարունակությունն է, այսինքն ցեղասպանական ակտի բաղկացիչ մասն է։ Եվ Ֆրանսիայի կողմից 2001 թվականի հունվարի 29-ի ընդունված օրենքը, որը օրենքի ուժով ճանաչում էր հայոց ցեղասպանությունը, ինքը վերջին հաշվով անկատար է, քանի դեռ չկա այդ օրենքը ժխտող
օրենքի ժգտումը քրեականացնող մեկ այլ օրենք։ Այսինքն այս օրենքը ընդհանրապես գալու է լրացնելու 2001 թվականին Արշտենիս Ֆրանսիայի կողմից ընդունված օրենքը։ Ինչ կտամես, ինձ թվում է, որ հասարակ ֆրանսիացուն, հա, մարդուն, որի սերունդները այնուամենայնիվ փախել են Արևմտյան Հայաստանից եւ իրենց վրա կրում են ցեղասպանված լինելու բեռը, սա առաջին հերթին հոգեբանական շատ մեծ արձագանք ունենա, երկրորդը սա թույլ կտա որոշ ացիաններում եւ դատարաններում պայքարել այն հակակարողության դեմ, որ դարվում է հայրենասպանության պարագայում, իսկ այն որ հակակարողությունը բավականին մեծ է, վկայում են հսկայական ոչ միայն պետական այն միջոցներ, որոնք ծախսում են քարոզությունը կազմակերպելու առումով, այլ նույնիսկ այն, որ պարբերաբար թուրքական պետության ամենաբարձրագույն աստիճանում նախագահի մակարդակով, արտգործնախարարի վարչապետի մակարդակով իրականացվում է հայոց ցեղասպանության ժխտումը։ Այս առումով նաև հայոց ցեղասպանության ճանաչումը տրամաբանական է, ինչ առումով Ֆրանսիան բացի հայոց ցեղասպանությունից ճանաչել է նաև Հոլոկոստը, այսինքն ընդունում է Հոլոկոստը, եւ Հոլոկոստը ճանաչելու բանաձևից բացի Ֆրանսիան ունի օրենք, որը դատապարտում է Հոլոկոստի, քրեականացնում է Հոլոկոստի ժխտումը, այսինքն եթե մի դեպքում գործընթացը հաստվում է մինչև վերջ, ինչու հայոց ցեղասպանության պարագայում դա չպետք է հաստվի մինչև վերջ, այսինքն սա նաև օրենքի տրամաբանությունը չի պահվում այս առումով։ Ցեղասպանությունը հանցագործություն է ողջ մարդկության նկատմամբ, եւ դրա համար իզուր չէ, որ հայերը այսքան կողմ են այս օրինագծին, եւ որպեսի ժխտելու դեպքում պատժվան ժխտողները, բայց մյուս կողմից էլ արդյոք սա չի համապատակում, այսինքն սա նույնն է, ասում են նրանք, ովքեր դեմ են, որպեսի Հոլոկոստը ժխտվի, դեմ են նաեւ, որպեսի ցեղասպանության ժխտումը քրականացվի, որովհետեւ դա համապատակում է մարդու ազատ արտահայտելու իրականում դուք վերեցիք այն փաստարկը, որը միշտ բերվում է հայ ցեղասպանության ժխտողականության դեմ պայքարի դեպքում, երբ որ խոսք է գնում մարդու իրավունքների համապատակման եւ կարևորագույն իրավունքներից մեկը խոսք իրավունքից, եւ բացի դրանից ոչ միայն զուտ շատ լայն իմաստով խոսք իրավունքի համապատակում, այլ գիտական, այսինքն մտքի համանապակման մասին է գնում խոսքը, որ գիտությունը սրանով համանապակվում է գիտական միտքը, եւ գիտական հետազոտությունների մեջ գիտնականները դրվում են որոշակի ռամկաների մեջ։ Իրականում դա այդպես չի, որովհետեւ մարդկության պատմությունը ունի թեմաներ, որոնք տաբուացված են եւ որոնց արտարացումը անընդունելի է, եւ մարդկային հասարակությունը այն ամենայնիվ պայմանավորվել է, որ այդ տվյալ թեմաների արտարացումը չպետք է իրականացվի։ Արդյոք մենք կարող ենք համարենք, որ դա նույնպես մարդ խոսքի իրավունքի համանապակում է։ Ոչ, մարդ իրավունքների համանապակում կարող է լինել միայն այն դեպքում, եթե դու ժխտում ես համընդհանուր արժեքները եւ բոլոր կողմից ընդունված արժեքները, բայց եթե դու փորձում ես արտարացնել հանցագործությունը ցանկացած պետության մեջ եւ ցանկացած հասարակությունում, հանցագործության արտարացումը ամենամեղ առումով ուղղակի հասարակության կողմից չի ընդունվում, անընդունելի է։ Բայց ելի եմ կրկնում, այստեղ խոսքի իրավունքի թեզ առաջ քաշողներին ընդամենը պետք է առաջարկել զբաղվել այդ պարագայում Հոլոկոստը ժխտելու քրեականացման օրենքի դեմ պայքարով։ Ես խիստ կասկածում եմ, որ որևէ մեկը այդ մարդկանցից կսկսի պայքարել այդ օրենքը չեղյալ հայտարարելու համար, որովհետև եվրոպական հասարակություններում Հոլոկոստի դիտակցությունը, հիշողությունը, Հոլոկոստի հիշողությունը շատ կարևոր հիշողության պլաստերից մեկն է եվրոպական հիշողության։ Եվ այս առումով ինչի է նաև կարևոր հայոց ցեղասպանության ներգրավումը այս ոլորտի մեջ եւ հայոց ցեղասպանության ժխտման քրեականացումը։ Մենք պետք է ընդունենք, որ մենք պետք է կարողանանք աշխարհին ներկայացնենք, որ սա ընդամենը մեր պատմությունը չի, սա ընդամենը հայերի դեմ իրականացված ոչրագործություն չի, սա մարդկության դեմ իրականացված ոչրագործություն է, եւ հայոց ցեղասպանությունը դա համամարտկային հիշողության մի մասն է, այսինքն սա ազգային պատմության հատված չի։ Ցավոք սրտի մեր ամբողջ աշխատանքը մինչև առ այսօր գնացել է միայն այդ ուղությամբ, մենք հայոց ցեղասպանությունը միշտ ներկայացել ենք որպես հայերի ողբերգություն, իրականում սա եվրոպական պատմության մի մասն է, որը պետք է գնահատվի եւ ճիշտ գնահատականներ տրվի։ Շնորհակալություն։
Ես հիշեցնեմ, որ իմ հյուրն էր Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի փոխտնօրեն Սուրեն Մանուկյանը. Նոր լրատվության, նոր հայացքների ձեր պատուհանը, այն բաց է նաև Facebook-ում, միացեք և մասնակցեք քննարկումներին։